Բարև ձեզ, շնորհակալ ենք Էբիկա կազմակերպությանը մեր ընտանիքին նվիրաբերելու համար, կովի համար շատ շնորհակալ ենք։ Ես ունեմ 4 անչափահաս երեխա, ամուսինս պայմանագրային զինծառայող է։ Ապրում եք խիստ սահմանամերձ գոտում, չէ՞, Ռիմա ջան։ Հա, ապրում ենք սահմանամերձ գոտում։ Հա, այն արդեն Ադրբեջանի լեռներն են, այսպես ասած, հա։ Էնի արդեն իսկ արդեն ադրբեջանցիներն են նստած։ Հա։ Իսկ ամուսին պայմանագրային, դու տնային տնտեսուհի։ Հա։ Հա, լավ է։ Հա, բալիկներ, ո՞նց եք։ Լավ։ Լավն ա ձեր գյուղը, սիրում եք։ Շատ, ես էլ հավանեցի, շատ սիրուն գյուղ ունեք։ Իսկ կովի համար ուրախացել եք, կաթ սիրում եք, մածուն, պանիր, հա։ Մանավանդ Անգելինան ա շատ ուրախացել։ Անուշ լինի, Անգելինա ջան։ Իսկ կտանեք կովին էլ նկարեմ։ Դե գնացինք։ Էբիկա միսիոներական ընկերության ողջ թիմին ենք ուզում շնորհակալություն հայտնենք, որ մի վայրկյան էլ չմտածեցին, որ այդ գումարը փոխանցեն, մի անգամից այսպես համաձայնեն եւ իրանց տնօրենը, իրանց աշխատողները մի անգամից շատ արագ կազմակերպեցին։ Դե մենք էլ ինչքան գումարը արագ ա լինում, այնքան արագ ենք, չէ՞, աշխատում։ Շատ արագ ձեր կովը ձեզ հասցրինք, որ այս ճուտիկները առողջ ծնվեն, չէ՞, բալիկներ ջան։ Այո։ Անուշ լինի, թող Աստված օրհնի, ձեր նպատակները իրականացնի։ Ռիմա ջան, այն դժվար օրերը, որ ունեցել եք, այն որ չգիտեք երեխեն ինչ ուտի, բայց հիմա խոսքի գիտեք կաթը կա ու կա, չէ՞, մածունը կա ու կա։ Դա մի բանը հոս կփոքրա, հələ Հա։ չենք կթում։ Հա։ Ահա։ Շատ մոտ մի գնացեք, հա։ Հա, էլի միամիտ չխփի։ Նարեկ արի։ Ինչ անունը։ Նարեկ։ Չէ, կովի, կովի։ Նարեկ ջան, դու մոտ արի, կովի անունն ինչ ես դրել։ Ինչ ես դրել, Նարեկ։ Չեք դրել, դե հələ շուտ մի հատ անուն որոշենք։ Ողջան։ Ողջար, կնեղանաք, ասի ես կով եմ, դու ոչխար ես ինձ ասում։ Հա, ինքը ողջան։ Ողջար։ Դե լավ, ոչխար չէ, ողջար։ Սևուկ, համաձայն ես, Նարեկ, սևուկ դնենք։ Սև ա, էլի, սևուկ դնենք։ Հա։ Սև, կաշնվի սև։ Կարիշնվի սևուկ ենք դնում։ Всё, դե լավ ես պահելու կարիշնվի սևուկին։ Լավ պահի, որ շատ ձագեր ունենա, լիքը այսենց, այս ինչքան ստեղ արոտ կա, սաղ արած են պրծնի էս կանաչը, հա։ Գնացինք դե։